Ուրեմն քարոզի վերնագիրը, որ վերցել եմ Ղուկաս ավետարան 18-րդ գլխի 41 խոսքից է, ուրեմն սկսվում այսպես, Հիսուսը հարցրեց, ինչ ես ուզում, ինչ ես ուզում, դե կույր իներ հարցնեմ, բնականաբար կույր ին որ ասի, ինչ է ուզում, պետք է ասի, ուզում եմ տեսնեմ, բայց այս խոսքը մի անգամ որ կարդացի շատ վրես ազդեց և աղոթեցի ու որոշ բաներ մտածեցի առա Տիրոջից ու ասեմ, որ Սամարայից սկսած, որ իմացա գալու եմ այստեղ, այս խոսքը սրտիս մեջ դրվեց ու մտածում եմ, այստեղ գոնե մի քանիսի համար օրհնություն կլինի։ Ինչ ես ուզում։ Ու եկեք պատկերացնենք, որ Հիսուսը Աստծո որդի այդքան գերբնական մի անձնավորություն, էրնակ մեզ ասել ինչ է ուզում։ Էրնակ Երանի քեզ ասել, հա։ Լավ պատկերացնում ես Հիսուսը գա կողքիդ նստի ասի ախպեր ջան, ինչ է ուզում։ Ինչքան բաներ կասենք, չէ։ Ինչքան ցուցակը գտնենք ու ասենք։ Այսօրվա իմ քարոզի վերնագիրը սա է, ինչ ես ուզում։ Ու մի քանի բան ուզում եմ ասեմ, որ մենք որպես Աստծո ժողովուրդ Աստծուց մենք բաներ ստանում ենք։ Համար առաջին Աստված մեզ բաներ է տալիս, որը երբեք մենք արժանի չենք, երբեք չէինք էլ պատկերացնի, երբեք չէինք էլ կարողանա արժանանալ կամ մի ձևի առնել կամ բան անել եւ դրանը շնորհ է։ Շնորհ։ Ասա շնորհ։ Օրինակ գրված է, շնորհքով դուք փրկված եք։ Ճիշտ է։ Այսինքն Աստված մեզ փրկել է շնորհով, ոչ մի ձևի, ու գրված է, ոչ թե ու դա Աստծո պարգևն է, Աստծո նվերն է, ոչ թե ձեր գործերից է, որ ոչ մեկն էլ գլուխը չգովի, ասի տեսար, ես այնքան լավն էի, Աստված ինձ փրկեց։ Չէ, Աստված մենք արժանի չէինք եւ նա շնորհ տվեց մեզ։ Դա եւ Աստված է տալիս։ Ու որ այս շնորհի մասին մտածում եմ, նաեւ Պողոս առաքյալը մի օր գրում է իր խոսքերի մեջ, ասում է, ես բոլոր առաքյալներից ավելի շատ աշխատեցի։ Եվ շարունակում, ոչ թե ես, այլ շնորհը, որ իմ մեջ էր, չէ՞։ Ու սրա վրա, որ մտածում եմ, ասեմ, Աստծո վրա զարմանում եմ ճիշտն ասած, որ օրինակ ինձ որ հիշում եմ, ասեմ, փոքր ժամանակվանից Բեդովլադ Լակոտ, ասենք, վատ սովորող, 8-րդ դասան ավարտել եմ, 3 տարի 9-րդ դասանում եմ սովորել, այնտեղից բանակ են տարել, վերջը 15 տարեկանից նարկոման եմ եղել, ինչ ասես, մեր թաղը ամենախուժան թաղն էր Կիրովականի վերջ, մի լավ բան չկար, բայց Աստված որոշեց ինձ փրկի։ Որոշեց, դա իր որոշումն է, եւ ինքը շնորհ տվեց, եւ այստեղ համոզված եմ, որ այստեղ ամենքս էլ այդ նույն բանի մասին կարանք ասենք, մենք արժանի չէինք, շատ ժամանակ Սիլվա հետ մենք նստում ենք, ասեմ Սիլվա, մենք ով էինք, բայց Աստված մեզ ինչ արավ։ Եկավ մեր կյանքը եւ դա ինքը մեզ տվեց շնորհ։ Ոչ միայն շնորհ տվեց, այլ այդ անգրագետին, այդ անիրավին, այդ ամենաաշխարհի ամենավերջի մեղավորին նաեւ պատիվ տվեց ծառայելու, չէ՞։ Ծառայում ենք եւ դա իր շնորհն է։ Ու հանկարծ ու դա քեզ չի հարցնում, ասում Աստված որոշում է քեզ վերցնի ու ասի ես քեզ ընտրել եմ։ Ոնց որ Պողոսին վերցրեց, ոչ միայն ասավ ընտրել եմ, ասավ լա մի բան էլ պետք է չարչարվես ինձ համար։ Ալելույա։ Համար առաջին, ինչ Աստված մեզ տալիս շնորհ, եւ դա ինքը մեզ տալիս։ Համար երկուս, Աստված մեզ տալիս է բաներ, ինչի մասին մենք խնդրում ենք։ Ամեն։ Մատթեոս ավետարան 7-րդ գլուխ գրված է, խնդրեցեք եւ կտրվի ձեզ, եւ ամենքս էլ այստեղ գտնված բոլորս էլ աղոթքի ցուցակներ ունենք։ Աղոթքի կարիքներ ունենք եւ ինչի համար ենք աղոթում, հիմնականը բաներ կա, որ մեզ համար անհնարին է, մենք ասում ենք Հիսուս ջան, դե հարե հասեղի, էլի, հա։ Այստեղ մարդ կա, որ աղոթել է ու Աստված իրան պատասխանել է։ Ալելույա։ Ես էլ եմ ջան, այս հավեսը, հա։ Ես մի քանի երևի ամսվա աղոթքի պատասխան, որ մենք կնոջս հետ աղոթել ենք 5 տարի եւ 5 տարի հետո է Աստված պատասխանել, բայց պատասխանել է։ Մենք ունենք 5 թորնիկ, շուտով 6-րդը պետք է ծնվի։ Եվ այդ 6-րդ թորնիկը մեր մեծ աղջկա բալիկն է, բայց ինքը ամուսնացած է եւ 5 տարի իրանք երեխա չէին ունենա։ Բայց մենք աղոթում ենք։
Եվ նա տվել է։ Աստված պատասխանում է մեր աղոթքներին։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Համար 2. Մենք ունենք Աստծուց այն, ինչ որ մենք խնդրում ենք։ Համար 3. Մենք ունենք այն, ինչ որ չենք ուզում, չենք խնդրում, մտներովս չել անցկենը, բայց Աստված տալիս է։ Նույնիսկ մեր թշնամիների համար էլ չենք ուզի, բայց Աստված տալիս է։ Գիտեք ինչ է տալիս։ Օրինակ Պողոս առաքյալը գրում է. Ինձ տրված է սատանայի կողմից հրեշտակ, որ հայերեն հետաքրքիր է գրված, որ բռունցքով ինձ ծեծի։ 3 անգամ էլ ասма խնդրեցի, ասի Աստված ջան, այս սրան հետ ուր տար, ասավ չէ։ Ես որոշել եմ, որ բաներ կա մեր կյանքի մեջ, որ Աստված տալիս է, կարող է չենք էլ հասկանում, չենք էլ ուզում, չենք էլ երազում, ոսկի մտքերով մենք այդ ձևի Աստծու չենք էլ կարող է հավատում, ասում ենք Աստված ջան դու շատ բարի ես, բայց հանկարծ փորձություններ ա գալիս մեր կյանքի մեջ։ Ամեն թե չէ։ Եվ Աստված տալիս է։ Բայց այսօր ուզում եմ մի ուրիշ բանի մասին խոսանք, ինչ մենք ունենք։ Հիմա, այս 3 բաները, որ ես ասեցի, սիրելիներ, այս 3 բանն էլ սուվերեն լրիվ Աստծո կամքից է կախված։ Այսինքն, ինքը մեզ փրկել է, մեզ չի հարցրել, մեր հետ հաշվի չի նստել, ինքը որոշել է մեզ փրկի եւ պատրաստ է այս աշխարհի բոլոր մեղավորներին փրկի, ամեն թե չէ։ Մենք չենք ասել, Հիսուս ջան, մի հատ ինձ փրկի էլի։ Եվ թող ոչ մեկը գլուխը չգովի, ասի ես հենց փրկվեցի, որ մարդիկ կա մեկ վկայում են, հենց են վկայում, ոնց որ բանը Աստված հենց շատ էր հետաքրքրված, Աստված բոլորի համար հետաքրքրված է։ Եկո Համար 2. Մենք աղոթքի պատասխան ստանում ենք, նաև աղոթքներ կա, որը մենք չենք ստանում պատասխան։ Ամեն թե չէ, ժողովուրդ ջան։ Եվ այստեղ Հիսուս ասավ, ինչ որ խնդրեք իմ հոր կամքով, ճիշտ է։ Այսինքն էլի Աստծո կամքը կա այդտեղ։ Եվ նաև երրորդ, որ Աստված մեր կյանքի մեջ բաներ ա բերում էլի իր կամքով։ Բայց այսօր գիտեք ինչ եմ ուզում ասեմ։ Ինչ ես ուզում։ Ուզում մի բանի մասին խոսամ, որ Աստված 100% քո կամքի հետ է հաշվի նստում։ Ինչ որ ուզես քեզ կտա։ Հետաքրքիր է։ Լավ բան է։ Օ, ալել։ Ինչ որ ուզես քեզ կտա։ Ինչքան ուզես քեզ կտա։ Ինչ ձևի ուզես քեզ կտա։ Ու տալիս է։ Այսօր այդ մասին եմ ուզում խոսա։ Դատավորած գիրք առաջի գլուխ։ 4 խոսքից, որ շատ չկարդամ։ Եվ Հուդան ելավ, եւ Տերը քանանացիներին եւ փերեզացիներին նրանց ձեռքը տվավ։ Եվ նրանցից Բեզեկում 10,000 մարդ կոտորեցին։ Եվ Բեզեկի մեջ գտան Ադոնե Բեզեկին եւ նրա հետ պատերազմեցին եւ զարկեցին քանանացիներին եւ փերեզացիներին։ Եվ Ադոնե Բեզեկը փախավ, բայց նրան ետևից ընկնելով նրան բռնեցին եւ նրա ձեռքերի եւ ոտքերի մեծ մատները կտրեցին։ Ուրեմն Հուդան Իսրայելի ժողովուրդի պատմությունը սենց է։ Պատերազմեցին ուրեմն Ասորեստանի թագավորի հետ, անունը Ադոնի Բեզեկ։ Այդ ժողովրդին ջարդեցին, փշեցին, վերջը թագավորին էլ բռնեցին։ Որ բռնեցին, որոշեցին իր ձեռքի բուդմատերը եւ ոտքի բուդմատերը կտրեն։ Ոստեղ հարց եմ տալիս, ասում եմ, նու բռնել են, գեր են, բռնել են թագավորին, ինչ ուզես կանեին, ճիշտ է։ Ասենք ինչ ասես կանեին, չէ՞։ Կարային գլխատեին, կարային, չգիտեմ ինչ, ասենք աշկերը հանեին, վերջը ինչ դաժանություն ասես կարային անեին, ձեր կտրեն, վերջը ինչ ասես կա, բայց նստեցին, որոշեցին ու սենց արեն։ Էբերեք իրա բուդմատերը կտրենք ձեռքի, մեկ էլ ոտի բուդմատերը կտրենք։ Հետաքրքիր է։ Շատ դաժան է, շատ եսիմ, բայց յուրահատուկ է, որոշեցին այդ ձևի պատժեն այդ թագավորին։ Ու շարունակությունը գիտեք ինչ եղավ։ 7-րդ խոսք. Եվ Ադոնե Բեզեկը ասեց. 70 թագավոր, որոնց ձեռքերի եւ ոտքերի մեծ մատերը կտրված են, իմ սեղանի տակ փշրանքներ են հավաքում։ Ես ինչպես որ արեցի,
Աստված էլ ինձ այդպես հատուցում արավ։ Այս Ադոնի Բեզեկը եւ որ իր ձեռքի մատները, բութ մատները, ոտքի մատները կտրեցին, մեկը խոսած սենց արավ։ 70 թագավոր, այդ մարդը գիտեք ինչ էր արել։ Թագավորությունների հետ պատերազմել էր եւ որ թագավորին բռնել էր, բութ մատը կտրել էր ձեռքի, ոտի բութ մատը կտրել, ասել էր իմ սեղանի տակ հաց կուտեք։ Ու մի օր իրան բռնեցին։ Ու գիտեք ինչ արեցին, գլուխը չկտրեցին, ակաշները չկտրեցին, ես իմ աշկերը չհանեցին, կախաղա չար, ուրիշ բան չարեցին։ Արեցին այն, ինչ որ ինքը արել էր ուրիշներին։ Եվ սթափվեց ասավ, ինչ որ ես արել եմ, այն ձևել Աստված ինձ հատուցեց։ Ինչ որ ես արել եմ, Աստված ինձ հատուցեց։ Ինչ ես ուզում։ Ինչ ես ուզում։ Հիսուսը շատ բարձ ասավ, ոնց որ ուզում ես, որ քեզ հետ վարվե, այնպես էլ դու վարվի, որովհետև դա է օրենքը եւ մարգարեությունները։ Հատուցում։ Այսօր ես մասին եմ ուզում խոսամ, քույրս եւ եղբայրս։ Դա մի բան է, որ Աստված արդեն ինքը հաշիվ չի նստում, ինքը չի ասեմ, ես կուզենամ կհատուցեմ, թե չեմ ուզենա հատուցեմ, ես կուզենամ լավը հատուցեմ, թե վատը հատուցեմ։ Աստված հատուցում է այն, ինչ որ ես եւ դու ունենք։ Ասա ոնց որ ես արեցի, այն ձևել ինձ արեցին։ Ինչ ես ուզում։ Նաև մի պատմություն, Սավուղ անունով թագավոր կար, շատ ամբարիշտ մարդ էր, Աստված իր հոգին վրից վերցրել էր, իր փոխարեն Դավիթ անունով մի հատ գեղեցկադեմ, իր սրտի համեմատ երիտասարդ էր օծել թագավոր, բայց այդ Սավուղը թագավորությունը չէր տալիս նրան, ընդհակառակը հալածում էր։ Եվ ընկած Դավիթի հետևից ամեն տեղ ուզում էր Դավիթին սպաներ։ Եվ մի օր, որ իմացավ Դավիթը ինչ որ տեղ գնաց, իր զորքերով, եւ արդեն մութ ընկավ, Սավուղը մի հատ վրան սարքեց, եւ այդ վրանը պարկեց քնելու, որովհետև արդեն մութ էր եւ սպասում էր, որ առավոտը բացվի, ելի Դավիթին բռնացնի։ Եվ այդ գիշերը Դավիթը մտավ Սավուղի վրանը, որ մտավ Սավուղի վրանը իր զինակիցների հետ, Սավուղի կողքին նիզակ էր դրած։ Դավիթի օգնականը ասավ, Տեր, բեր ես նիզակը վերցնեմ, փորից խփեմ մեջքից դուրս գա։ Մի հարվածım սրան վերջացնեմ, սա քո թշնամին է։ Դավիթ ասավ, չէ, միանի, ինքը Աստծո օծյալը։ Ինքը Աստծո ձեր միտա, ինքը թշնամի է, հարցը նա չի, թե նա ով է, հարցը նա է, թե ես ով եմ։ Հարցը նա չի, թե իմ հանդեպ ինչ են անում, հարցը նա է, թե ես ինչ եմ պատասխանում մարդկանց։ Ինչ ես ուզում։ Եվ Սավուղը, երբ որ այդքան բանը տեսավ, Դավիթ ասավ, Տեր իմ, ես կարայի քեզ հետ հաշվի հարդարանեի, բայց ես ով եմ, դու իմ հետևից ես ընկել, ոնց որ մի հատ սատկա շուն եղնեմ, ինչ ես ուզում, ես Սավուղը ասավ, ես քո դեմ մեղք եմ գործել, ու չեմ ուզում կարդակ առաջի թագավորած, կարծեմ, առաջի թագավորած 26-րդ գլխի մեջ ասում է, Դավիթ որդիս, դու օրհնված կլինես, ինչ ես ուզում։ Երկու օր առաջ Սիլվայի հետ գնացինք մի հատ ընտանիք հյուր, շատ լավ ընտանիք են, գեղեցիկ, մեր եկեղեցուց շատ անուշ զույգեր են, երկու հատ փոքր երեխա ունեն, մեկը 2, մեկը 3 տարեկան։ Այդ 2 տարեկանի մասին բանա պատմեմ։ Ու ծիծաղում ենք։ Ասում հովիվ ջան, ուրեմն կինս սուրճ էր ուզում դներ, ու ասում երեխեն բանը պատնոսը սինին
ձերքից ուզեցավ վերցնի, վերջը սինին վերցրեց, մեջի բաժակներով բերեց, ուզեցավ դնի, բաժակները շուռ եկան, վերջը ասма ուղղեցի էլի շուռ տվեց, վերջը ասма ես էլ վերցրեցի այս սինիով գլխին տվեցի երեխու։ Նու երեխը խաղ արել հետը։ Ասма երեխես նեղացավ։ Ու ասма խռովեց, ինչ անեմ եմ Ազիզ ջան, սիրում եմ, դե երեխա է, հետը խաղեր անեմ։ Սիրում եմ, բան եմ անում, մեկ էլ այդ երեխան խոսալել չգիտի։ Ասма հովիվ ջանի սենց է, Ասում եմ ինչ է ուզում, բաժակն եմ տալի, ասում վերջը հասկացա սինին ուզեց, ասում սինին վեր կալա, որ գլխից չտվեց, ինչ ես ուզում, ոնց որ, ինչպես ուզում ես քեզ հետ վարվեն, Սուրբ Գիրքն է սովորացնում, Հիսուսն է սովորացրել, այնպես էլ դու վարվի. Իրապես շատ ժամանակ իմ մոտ են գալի մարդիկ, հովիվ ջան, ես մարդը իմ հետ սենց, ասեմ, հարցը նա չի, թե նա քո հետ ինչ։ Մենք չենք պատասխանում, թե ով մեր հետ ինչ, մենք պատասխանատու ենք մենք ինչ, ամեն։ Երկրորդ տեղը, որ ուզում եմ կարդամ ձեզ հետ, Թվոց գիրք 14-րդ գլուխ։ Ուրեմն այս պատմությունը Իսրայելի ժողովրդի մասին է, երբ որ իրանք անապատում էին եւ սենց արեցին։ Եվ բոլոր ժողովուրդը առաջի խոսքից կարդամ, ձայնը բարձրացրեց եւ աղաղակեց, եւ ժողովուրդը լաց եղավ անգիշեր, եւ տրտնջացին Իսրայելի բոլոր որդիները Մովսեսի եւ Ահարոնի դեմ, եւ բոլոր ժողովը ասեց նրանց. Երանի թե Եգիպտոսի երկրում մեռած լինենք, ուշադիր լսի։ Ժողովուրդը որոշեցին ասեն. Երանի թե Եգիպտոսի երկրում մեռած լինենք, կամ երանի թե այս անապատի մեջ մեռած լինենք, եւ ինչու համար Եհովան մեզ այս երկիրը բերեց, որ սրով ընկնենք եւ մեր կանայք եւ մեր որդիները հափշտակվեն, լավ չի մեզ համար, որ Եգիպտոս դառնանք։ Այս Իսրայելի ժողովուրդը սենց խոսացին։ Հիմա անցնում ենք 28-րդ խոսքին, այս նույն գլխի։ Աստեղ Աստված Մովսեսի հետ խոսում է, սենց ասում. ասա նրանց, ես կենթանի եմ, ասում է Եհովան, որ ինչպես դուք իմ ականջների առաջին խոսացիք, այնպես էլ ես կանեմ ձեզ։ Այս անապատի մեջ կընկնեք, ձեր դիակները, ձեր բոլոր հաշվի համեմատ, ձեզանից ամեն համարվածները 20 տարեկանից վեր եղողները եւ դուք ինձ դեմ տրտնջացիք։ Ոնց որ ասեցիր, թենց էլ կանեմ։ Ինչ ես ուզում։ Աստված ասում է, ոնց ասեցիր։ Մի օր մի հոգի առավոտ կանող զարթնում է, դե եղբայրների համար ասեմ, լավ, ասում է, բասակյանք հա, գործերս գործ չի, կնիկս մեկ ու մեջ այնց լսում, երեխեքս վավշե բանի պիտանի չեն, փողերս չեն տալիս, ոչի բան չունեմ, հնգերական շրջապատս ինձ բանի տեղ չեն դնում, հրեշտակը նստած գրում է, ասում է, այս տանաշ են էլի նույն բաներն ազակած տալիս։ Ինչ ես ուզում։ Մի հոգու բզի էլի ասա, ինչ ես ուզում։ Աստված ասում է, ոնց որ ասեցիր, թենց էլ կանեմ։ Ես պատկերացնում եմ մի հատ այս բան, հրեշտակը գալիս է, Հայր Աստծու մոտ ասում է, Հայր Աստված, Տեր ջան, այն Պողոս առաքյալ կա մի հատ։ Դան բռնել են մի 60 հոգով քարկոծում են։ Աստված սենց է, մի անհանգստանա, ասում է կմեռնի, ասում է նա մեռնող պտուղը չի։ Հալելույա։ Գիտեք ինչ չի վար։ Որովհետև այդ Պողոսը մի օր մի հատ խելագար հայտարարություն արել, ասել է ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Ասում է նա մեռնող պտուղը չի, ասում է ոնց, ասում է նա հույսը Հիսուս Քրիստոսն է, նրան Հիսուսն է զորացնում, նրա անունը օրհնալ եղնի։ Հա, ասում է լավ գնում է մեկ մի որոշ ժամանակ հետո գալիս ասում է Հայր Աստված, այդ Պողոսի հարցով եմ եկել էլի,
Ասում է ինչ ա եղել։ Ասում է այս Պողոսին այնքան զոհաբերություններ են տվել։ Կարող է խելքը գցի։ Կարող է հեռանա քեզանից։ Ասենք այդքան եկա փողեր են տվել։ Ասում է հաշվի ճեղք չդնես։ Ամեն ինչ լավ է։ Ասում է ո՞նց։ Ասում է ինքն է ասել։ Կարող եմ հարստության մեջ էլ ապրեմ, կարող աղքատության մեջ էլ ապրեմ։ Ամեն բան կարող եմ։ Ինձ զորացնող Քրիստոսով։ Հալելույա։ Ինչ ես ուզում։ Հնդկաստանի այս որ կարդանք Էսթեր գրքից եմ ուզում կարդամ մի օրինակ, որ այդ թագավորը զավթել էր ամեն ինչ, նաև հրեաներին էր ծառասարքել։ Եվ այդ թագավորի երկրորդ պրեմիեր մինիստրը մի հատ ամբարիշտ մարդ էր, անունը Haman։ Եվ կար Աստծո մարդ, անունը Մորդքե։ Եվ այս Haman-ին բոլորը խոնարհվում էին, երկրպագում էին, որ գնում էր սաղ կանգնում էին, խոնարհվում էին, հենց հասնում էր Մորդքեին, Մորդքեն սենց արած կանգնած էր։ Եվ այս Haman-ը գժվում էր։ Մի օր եկավ իր տուն եւ ասավ. հավաքեց իր բարեկամներին, Էսթեր գրքի 5-րդ, 7-րդ գլխից եմ կարդամ, ոչինչ որ ասում եմ, հա, թե կարդամ։ Հավաքում իր բարեկամներին, կնոջն էլ, կինն էլ այղնը, ու ասում է, գիտեք ինչ կա, ինձ թագավորը հենց պատվել է, նույնիսկ կանչել է ուտել խմելու, ամեն ինչ լավ է, տրամադրությունը շատ լավ է, բայց հենց այդ Մորդքեին տենում եմ տրամադրությունը զնգնում է, որովհետև ինչ չի խոնարհվում։ Ոստեղ իրան խորհուրդ են տալիս։ Ասում են, գիտես ինչ արա, մի հատ 10 հարգանի շենքի չափ, ստոլբա կախի, դիր, ու այդ Մորդքեին բեր կախարա, կախաղան հանի, սրա հավեսը գալիս է, դուրը գալիս է, ու վերանում է ստոլբեն տնգասնը, այն սպասումով, որ էսա Մորդքեին պետք է բերի կախի, ու ժամանակ անցնում, մի քանի կարող է ժամ կամ օր, և այս Համանը թագավորին բարկացնում է, այս թագավորի օգնականը գալիս ասում է, թագավոր ջան, այս Համանի հարցերը գիտես ոնց լուծենք, իր հայաթը 30 մետր 10 հարգանի շենքի չափ մի հատ ստոլբա է կախել, դրել, տանենք իրան կախենք, այս թագավորի հավեսը գալիս է, ասում է թենց էլ արեք, Առակաց գրքի մեջ գրված է, ինչ որ մարդ ցանի, էներ կհնձի, ամեն, ոնց որ ուզում ես քեզ հետ վարվեն, նենց էլ այս մարդ ուզում էր նրան կախաղան հանի, թարսի պես իրան կախաղան հանեցի։ Ինչ ես ուզում։ Առակաց 11-րդ գլուխ 14 խոսք, ես հենց անում եմ, որ ժամանակին վերջացնեմ, ժամանակը շատ չխելեմ, թե համար գրված է, մարդ կա շաղա տալիս, ծպնում է, ինոյ սիպլիտ, շեդրը, շաղա տալիս, ու ասում այլի իրան ավելանում է, մարդ էլ կա, չապից ավելի կծիպ է, էլի քասի բանում է, մարդ կա աչ ու ձախ, և սա խոսվում է, աղբեր ես այսօր զոհաբերության մասին խոսած, 10-րդի մասին խոսած, մարդ կա տալիս է, աչ ու ձախ սեն սերմանում է, էլի հարստանում է, մարդ էլ կա, իրիկ ունը ժամ 8-ին զանգում ես, ասում են քնած է, գիտեք ինչի մար, որ իրիկ վա ուժինը չանի, էկանոմիանի, բայց էլի աղքատանում է, խելագարություն է, բայց ճշմարտություն, ինչ ես ուզում, ինչ ես ուզում, ավելանա թե պակասի,
կա հատուցում։ Կա հատուցում, եղբայրներ, քույրեր ջան։ Մի փոքր վկայություն անեմ, մեզ որ օրհնեցին Սամարա 96 թվականներ, ուրեմն գնացինք Սամարա, իմ ընտանիքով ոչ մի բան չունենք, մի հատ հեծանիվ ունեի, հա, հեծանիվ ունեի։ Պատկերացնում եք ինձ հեծանիվ քշելուց։ Հա։ Եվ այդտեղ մի հատ գործ, ես արհեստավոր եմ։ Աշխատում եմ ներսի, լավ գործ եմ անում, Մոսկվա գործելի զանգեի կա։ Եվ գործ բարաշեցի, 17 միլիոնով, այն ժամանակ միլիոններ էր, և այդ գործը, որ խոսացի, աղոթեցի ասի, Աստված ջան, 5 միլիոն, Աստված վկա է այս բանի մեջ, ասի Հիսուս ջան, 5 միլիոն, ես ուզում եմ ծախսեմ, որ ավետարան կազմակերպեմ, հա, ու մի հատ էլ գիթար ունեի, այդ գիթարը այն վզինքցելու ռեմն էլ չուներ։ Ուրեմն այս դահլիճ են վարձել, հա, ապարատուրա են վարձել, ուրեմն մի հատ էլ աթոռ է դել, որ այս ոտս աթոռի վրա դնեմ, որ գիթարս կանգնած նվագեմ։ Հա։ Ու բան է, այդ աֆիշեք զակաստվեցի, ու տանն էլ ալուրով բան սոսինց կլեփեցի այն ժամանակ, հա, ու քանի որ ես մալյարությունից լավ էի, ոբշեմ այդ աֆիշեկը լավ կպցնում էի, ու հետը բրաշուրկեք ունեի, բոլորին բաժանում էի, ասում էի, եկեք, զատիկի տոնի արդիվ համեր կա, վերջը, հա, ու այդ քաղաքը մի հոգի կար, որ իրա տները ես ռեմոնտ էի արել, մի 2 տարի առաջ, գնացել էի Թաթարստանից իրանց մոտ ռեմոնտ արել։ Այդ անձնարությունը, այդ համերգից ավետարանչական շուտ զանգեց, ինձ զանգեց հենց հարավ, Վարդան, լսել եմ, որ դու համերգ ես կազմակերպել, զատիկի արդիվ, ասեմ, հա, քեզ էլ եմ հրավիրում, ասավ, ես անպայման պիտի գամ, ու ես որոշել եմ, ինքը բիզնեսմեն էր, ասավ, ես որոշել եմ, քեզ, ինչ ես կարծում, ինչքան, 5 միլիոն տամ, որ դու բոլոր ծախսերը փագես։ Ալելույա։ Ոչ թե 4, ոչ թե 8, 5, և ինչն է, գիտեք ինչն է լավը, որ ինքը եկավ այդ պաշտամունքին, ես այդ դեկայի բանը դիրեկտ է ինձ ասավ, ինչքան մարդագալու, ասի պոլնի զալ, ասավ ինչ վաղտյոր շեքին, ասի ինչքան պերսանա ժունես սաղին, դե փող եմ տվել, ասի սաղին կասես թող սաղ կա, ու գիտեք ինչքան մարդ երեկել, կարծեմ 22 թե 23 հոգի։ Բայց հավեսով գիթարս քոքեցի ու սկսեցի Հիսուսի մասին քարոզելը, ու երգեցի ու փառավորեցի ու քարոզեցի, եւ այդ մարդը բաժանեցի իրանց գրականությունը վերջը գնացին։ Այս մարդը մի ամիս չանցած ինձ հրավիրեց իրանց տուն։ Ասա ուզում եմ քո հետ հանդիպեմ։ Հանդիպեցինք, ասա Վարդան, իմ դուրը եկավ այդ համերգի։ Չգիտեմ իրան ինչն էր դուրը եկել, բայց դուր էր եկել։ Ասավ ես որոշել եմ քեզ 10 միլիոն տա, որ դու կազմակերպես էլի ավետարանչություն։ Ես այդ 10 միլիոնով հիշում եմ, ուրեմն նույնիսկ ռեկլամ էին կազմակերպել, բանի, այս ORT-ի ալիքով երեկոյան ժամերին բանը ռեկլամ էինք բանում, ամենաթանկ ժամերին։ Եվ այդ դահլիճը լեբլեցուն, լծվեց և մեր եկեղեցու առաջի հայը այդեղ ապաշխարել և հիմա իր անունը առաջի ծիծեռնակ ենք դրել։ Այն ժամանակ 3 հատ աղջիկ ուներ, հետո 3 հատ տղա ունեցավ, հիմա 8 հատ թոռը իր երեխեք հետ եկեղեցի են գալիս։ Հատուցում կա։ Ինչ ես ուզում։ Մավելն ասավ մեր Տերը բարի է։ Գիտեք, մենք ուրախացանք, ծիծաղեցինք, Սուրբ գրքից կարդացինք, բայց այս բանը իմ սրտի մեջ կար։ Ու ուզում եմ քեզ ասեմ, այստեղ ինչ-որ մեկը կար, որ խոսում է, հենց սիրտս, վաղ, այս մի բանը իզուր տեղը ասեցի, այս մի բանը իզուր տեղը արեցի, այս մի բանը կարող է, կան թենց մարդիկ, այդ ձևի մարդիկ կան, որ, հա, այստեղ մարդիկ կան, ովքեր, գիտեք, սենց նստած եք ասում ես, այս Վարդան ախպերը քարոզում է, այս 10 տարի է, անում եմ, հատուցում չկա, կան այդ ձևի մարդիկ, հա,
որ ասեն, անում եմ, լա դեր հատուցում։ Եթե կա, ուզում եմ քեզ ասեմ, հատուցում կա։ Ամեն, Աստված հավատարիմ է։ Այսօր քեֆել ենք անելու, վերջին։ Հա, բայց մինչև այդ, ուզում եմ իր հետ աղոթենք, սիրելիս։ Գիտեք ինչի համար։ Եթե զգացիր, որ մի բան կա, որ արել ես, եւ դա կարա բացասական գա քո կյանքը, կանգնեք, հա, կարանք կանգնենք, աղոթելու ենք։ Կարա գա քո կյանքը, եւ այդ հատուցում կա, սիրելիս։ Հատուցում կա եւ այդ Աստված հատուցում անում է։ Եվ եթե զգում ես, որ մի բան արել ես, եւ դրա հատուցումը կա, այսօր ժամանակն է, որ ասես, Տեր, ների ինձ։ Եվ Տերը զորավոր է, որ ջնջի այդ ամեն ինչը քո կյանքից, Հիսուսի անունով։ Եթե մի բան կա, զգում ես, որ ասել ես։ Գիտեք, ես իմ մամայի աղոթքը շատ եմ, իմ մամաս հավատացյալ չի եղել։ Ժողովուրդ ջան, ճիշտ է, հետո ապաշխարեց։ Մի օր ժամանակ եղնի մամայիս մասին կպատմեմ, ինքը գեներալ էր, իրոք գեներալ, Աստծո մեծ մարդ էր։ Բայց ես հիշում եմ մի բան, որ որտեղ նստում էր սենց էր ան, Աստված ջան, ով ինչքան տղա ունի, պահի իմ մինուճարեն էլ իրանց մեջին։ Այդ մի բանն եմ հիշում ես։ Ինչքան իմ միտքը կա, ես այդ մի բանը հիշում եմ։ Մամաս ասում են, Աստված ջան, բոլորի տղեկին պահի, իմ մինուճարեն էլ պահի։ Ու եթե իմ կյանքը անալիզ եմ անում, ես մինիմում 3 անգամ բանտ նստած պետք է եղնեի։ Մի 5 անգամ պետք է մեռած եղնեի, բայց մամայիս աղոթքը, այդ մի խոսքը, որ հրճակել է իմ կյանքի համար, դա ինձ պահել է։ Իսկ իմ քրոջը, սա իմ կյանքի կներեք, իսկ իմ քրոջս համար ասում էր լավ որ չունենաս։ Ու շատ ու քուրս միջև մի տառապում է։ Գիտեք ինչ կա, բաներ կա, որ մենք անում ենք եւ պիտի հնձենք։ Բաներ կա, որ ասում ենք եւ կգա։ Բաներ կա, որ մեզ դուր է գալիս, որ ուրիշների համար անենք, դա մեր կյանքն է գալիս։ Այսօր ժամանակն է, եթե մի բան կա քո սրտի մեջ, որ զգում ես, դա քեզ համար չի։ Այսօր ես գիտեմ, որ Աստծո հոգին է ստեղ է եւ Աստված ուզում է քեզ ազատ անի եւ Աստված ուզում է քեզ օրհնի եւ հատուցի միայն բարի բաներ, որովհետեւ ինքը իրապես բարի է։ Եվ ես համոզված եմ, որ այսօր Աստված շնորհք է, որ գամ ես այս մասին քեզ ասեմ, որ մեր Տերը որ թագավոր է, ինքը ուզում է քեզ օրհնի, ինքը ուզում է քեզ ազատի։ Այսօր ժամանակն է, որ ինքը քեզ կարա ների ամեն բաները, ինչ որ դու արել ես, ինչ որ ցանկացել ես, ինչ որ խոսացել ես, միգուցե չհասկանալով։ Բայց այսօր թող դա ջնջվի Հիսուսի անունով։ Եվ հիշացնում եմ, եթե բաներ կա, որ տխրում ես, ասում ես, Աստված չի հատուցում, այդ օրը կգա։ Այսօր եկել եմ, որ այդ մասին քեզ ասեմ։ Չտրտմես, հատուցում կա։ Աղոթենք Հայր Աստված Հիսուսի անունով։ Շնորհակալ ենք քեզանից, քո որդի Հիսուսի համար։ Դու ասել ես Տեր, եթե խոստովանեք ձեր մեղքերը, ես հավատարիմ եմ, որ ներեմ։ Տեր ջան, այսօր աղոթում ենք բոլորիս համար, աղոթում եմ քո եկեղեցու, քո ժողովրդիդ համար, ամեն մեկի համար։ Տեր ջան, մեր կյանքի մեջ բաներ կա, որ մենք արել ենք, միգուցե անհասկանալով, չար բաներ ենք արել։ Աստված իմ ջնջի մեր կյանքից, որ այդ հատուցումը չգա մեր կյանքը։ Տեր ջան, խնդրում եմ քեզ, Հիսուսի անունով մենք ապաշխարում ենք մեր չար գործերից։ Մենք ապաշխարում ենք մեր սխալ դավանանքներից, Տեր ջան։ Մենք ապաշխարում ենք մեր սխալ ցանկություններից, Աստված իմ։ Հայր, որտեղ մենք չարություն ենք ուզեցել, մենք օրհնում ենք այդ տեղը։ Որտեղ մենք վատ բան ենք ուզեցել, մենք բարի ենք կամենում Հայր Հիսուսի անունով, որովհետև կա քո հատուցումը։ Փառքերի Թագավոր, շնորհակալ ենք քեզանից։ Տեր ջան, շնորհակալ ենք եւ այսօր քո եկեղեցին նորվում է քո հոգով, նորվում է քո խոսքով, նորվում է քո շնորհքով եւ քեզ ենք տալիս ողջ փառքերը Հիսուսի անունով։ Հալելույա։ Աստծո ժողովուրդ ասեցին ամեն։ Ինչ ես ուզում։ Այլ մի քեֆ ենք անում։ Բայց իրար հետ, հա? Միջև միասին մի բան իրար հետ անենք։ Կարաս ինձ այնց հետո կրկնես, փառք, ասենք արքային։
ծապ, զարկենք արքայի։ Լատես ինչ խոր աստեղ, գիտես ինչի համար, որովհետև ինքը թագավոր է։ Ինքը մեզ համար հատուցում ունի եւ իր հատուցումը բարի է, հաճելի է, կատարյալ է, դժոխքը պարտված է։ Սատանան ինչքան ուզում է ականջիդ փսփսար ասել, սրա ազիզը թաղեմ լա, սրան բաներ ասա, ես անօրնում եմ։ Հիսուսի անունով։ Պայխելի։ Մեր դիրը բարի է։ Ինչքան բարի է Տերը, որ կրում է մեր բերը, ամեն օր ու ամեն վարկյան մեզ հետ քայլում է։ Ինչքան սիրով է Տերը, միշտ տեսնում ենք իր սերը, ամեն օր ու ամեն վարկյան մեզի սիրում է։ Ամեն ծոնք պիտի կրկնվի, ամեն լեզու դավանի, Քրիստոսն է միայն Տերը, ու միայն փրկիչ, ամեն ծոնք պիտի կրկնվի, ամեն լեզու դավանի, Քրիստոսն է միայն Տերը, ու միայն փրկիչ։ Հալելույա, նա փառավոր է։ Նա է մարդկության հույսը, այս փուչ աշխարհի լույսը, որ կքանդի ու կբացի ամեն կապանքներ, ուր է մահի խայթոցը, մարդկության վերջակետը, փառք լինի Աստծո որդին, որ մեզ ազատեց նա մեզ մահից, այս աշխարհի խավարից, ուրախություն, խաղաղություն, մերես մեր սրտին, ազատեց նա մեզ մահից, այս աշխարհի խավարից, ուրախություն, խաղաղություն, մերես մեր սրտին, ջան հիմա, փառք, ասենք արքային, փառք, նա փառավոր է, փառք, ասենք խաղաղության իշխանին, փառք, ասենք խաղաղության իշխանին, տոն կատարենք արյունով նոր ուխտի, բարձրացնենք, անունը ինչա, Հիսուսի, տոն կատարենք արյունով նոր ուխտի, բարձրացնենք, անունը Հիսուսի, ծապ, զարկենք արքային, ծապ, զարկենք արքային, ծապ, զարկենք խաղաղության իշխանին, ծապ, զարկենք խաղաղության իշխանին, տոն կատարենք արյունով նոր ուխտի, բարձրացնենք, անունը Հիսուսի, տոն կատարենք արյունով նոր ուխտի, բարձրացնենք, անունը Հիսուսի, հալելույա, նա փառավոր է, նա օրինալ է, լատեսիչ, ջա, երկու բակա, կամ լավը կամ վաղ, դու պտի իտրես, երկու ճամփակա կյանքում, ճամփորդ որն ես դու ընտրում, մեկը լայն է, մեկը նեղ, այնտեղ կուզես, թե այստեղ, լավ լսիր, այս խոսքերիս ականջ դիր, թե որ ճամփա ճիշտ ընտրես, ուրախ երջանիկ կապրես, լավ լսիր, այս խոսքերիս ականջ դիր, թե որ ճամփա ճիշտ ընտրես, ուրախ երջանիկ կապրես, հալելույա, լայն ճամփումը հեշտ ու բաց, շատ ենք տեսնում մարդկանց, ավաղ չգիտի ոչ ոք, վերջ է տանում է դժոխ, դուր սարիր, լայն ճամփովը մի քայլիր, թող դու իսկույն այդ ճամփան, և կպարտվի սատանան, դուր սարիր, լայն ճամփովը մի քայլիր, թող դու իսկույն այդ ճամփան, և պարտված է սատանան, հալելույա, քեվեկանը, Հիսուսը թագավոր է, Արկեստեր, լավ լսի, շատ դժվար է նեղ ճամփան, սակայն լույս է ապագան, ով փնտրում է այնտեղ բախտ, վերջում գնում է դրախտ, ներ սարիր, նեղ ճամփովը դու քայլիր, Հիսուսի հետ ձեր ձերքի, բռնիր ճամփան երկնքի, ներ սարիր, նեղ ճամփովը դու քայլիր,
Կողքինի թե ձեր ձերքի, բռնի ճամփան երկնքի։ Հալելույա։ Մենք որոշել ենք, օրհնենք, մենք որոշել ենք, բարգավաճենք, մենք որոշել ենք, սերմանենք, մենք որոշել ենք, փառավորենք։ Հալելույա։ Երկու ճամփակականքում ճամփորդ որն ես դու ընտրում։ Մեկը լայն է, մեկը ներ, այնտեղ կուզես, թե այստեղ։ Լա լսիր, այս խոսքերիս ակաշդիր, թե որ ճամփա ճիշտ ընտրես, ուրախ երջանիկ ապրես։ Լա լսիր, այս խոսքերիս ակաշդիր, թե որ ճամփա ճիշտ ընտրես, ուրախ երջանիկ ապրես։ Թե որ ճամփա ճիշտ ընտրես, ուրախ երջանիկ ապրես։ Թե որ ճամփա ճիշտ ընտրես, ուրախ երջանիկ։ Հալելույա։ Հիսուսը թագավոր է։ Ամեն։ Դժոխքը պարտված է, Հավիտյան։ Եթե դու առաջի անգամ ես, եթե դու քո կյանքում քո բերանով, քո սրտով չես ասել այո Տեր, ես ուզում եմ որ դու դառնաս իմ կյանքի Տեր ու Փրկիչը։ Սերիս այսօր հենց քո օրն է։ Հենց քո օրն է, որ դու այսօր փոխես ու լինես պաշտպանված Հիսուսի զավակ։ Ես կխնդրեմ քեզ, գաս առաջ մենք իրար հետ աղոթք անենք։ Ապաշխարության աղոթք անենք։ Սիրելի Հիսուս, շնորհակալ եմ քեզանից։ Քո մեծ զոհի համար։ Խնդրում եմ որ դու ներես ինձ։ Ես ապաշխարում եմ իմ բոլոր գործած մեղքերի համար, հասկանալով ու առանց հասկանալու։ Խնդրում եմ որ դու դառնաս իմ կյանքիս Տեր ու Փրկիչը։ Այսօրվանից մկրտի ինձ քո Սուրբ Հոգով ու առաջնորդի ինձ իմ ամբողջ կյանքի ընթացքում։ Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։ Ամեն։ Հիսուս Քրիստոսը երբ որ ինքը հավաքեց աշակերտներին, ինքը հաղորդություն արեց։ Աշակերտներին ուզում էր բացատրել, որ ամեն անգամ սա անելով հիշեք այն բանը, ինչ որ ես արել եմ ձեր համար։ Մենք այս հաղորդություն անելով պետք է հասկանանք, վերանայենք մեր կյանքերը, որովհետև հաղորդությունը դա միանալ է Հիսուս Քրիստոսի հետ, ասում սա իմ Կորինթացիս գրքում Պողոս առաքյալը գրում է, որ ես ընդունեցի այն ինչ էլ որ ասում եմ։ Այդ գիշերը Հիսուսը վերցրեց հացը, կտրեց ու բաժանեց աշակերտներին, ասեց սա իմ մարմինը, որը որ կոտրվում է ձեր համար, ձեր մեղքերի համար։ Սա կանեք ամեն անգամ, երբ որ անեք, հիշեք թե Հիսուս Քրիստոսը ինչ արեց ձեր համար։ Եվ վերցրեց գինին, օրհնեց, գոհացավ ու ասեց սա իմ այրունը, որը որ խաչի վրա թափվում է ձեր համար։ Սա ընդունելով ամեն անգամ հիշեք, թե ինչ արեց Հիսուս Քրիստոսը ձեր համար։ Ինչպես հայտնել սրտիս փափագը դեպի քեզ, ով իմ Աստված, ինչ մեծ ես դու և փառահեղ իմ թանկ ընկեր, և ցանկությունն է իմ